Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 78։ Գրտա թվերի հաջորդականությունը ասելով՝ նաև ցած թողածները։ 2000, 2200, 2200, ինչպես տեսնում ենք, թվերը բարձրանում են հարյուրակներով։ Հաջորդը կլինի 2300, 2400, 2500, 2600, 2700, 2800, 2900, 3000։ Բ կետը 32000 32100 32200 դարձյալ բարձրանում են հարյուրյակներով 32300 32400 32500 32600 32700 32800 32900 33000 Գ կետը 53200 532100 532200 532300 532400 532600 532700 532800 532900 533000 ważutyun 459. Կարթա առաջին աղյուսակը եւ, եւ դրան հետեւելով լրացրու երկրորդը։ Գրելու ենք տիվը՝ տվի նախորդ կլոր հազարյակը եւ տվի հաջորդ կլոր հազարյակը։ Եկեք նայենք առաջին ագոստյակում գրվածը. 22574 3000։ Միուսները ինքնուրույն գնիտեք, ես կկարդամ երկրորդ ագոստյակում ինչ պետք է լինի. 33654 4000 8847։ 9000 36000 36789 37000 57000 57847 58000 365000 365284 366000 վażություն 460 համեմատիր համեմատելու ենք չափման եւ զանգվածի միավորները։ Եկեք վերհիշենք չափման միավորները։ Փոքրից դեպի մեծ մմ, սմ, դցմ, մետր, կիլոմետր։ Մենք գիտենք, եթե համեմատում ենք թվերը, նայում ենք նախ հազարյակին, ապա հարյուրյակին, ապա տասնյակին եւ վերջում միավորին։ Սակայն չափման միավորները համեմատելիս ուշադրություն են դարձնում նաև ճափման միավորի մեծությանը։ Նախ դիտում ենք երկու կողմերում արկա ճափման միավորներին։ Երկու կողմում էլ ունենք սանտիմետր եւ մմ։ Հետեւաբար համեմատության երկրորդ քայլը պետք է լինի թիվը։ 80 սանտիմետրը 70 սանտիմետրից մեծ է։ Կդնենք մեծի նշան։ Երկրորդ օրինակում ունենք դեցիմետր եւ սանտիմետր չափման միավորները հավասար են երկու կողմերում սակայն թվերը համեմատելիս տեսնում ենք որ 27-ը 25-ից մեծ է հետեւաբար դնում ենք մեծի նշան ունենք երրորդ օրինակում մետր եւ սանտիմետր չափման միավորները դարձյալ նույնն են հետեւաբար համեմատում ենք թվերը 54 մետրը հավասար է 54 մետրին Իս 2 սանտիմետրերի բաժնում ունենք 60 սանտիմետր եւ 90 սանտիմետր։ 60-ը 90-ից փոքր է, հետեւաբար դնում ենք փոքրին նշան։ Բ՝ տարբերակը։ Համեմատելու ենք զանգվածի միավորները՝ կիլոգրամ եւ գրամ։ Ունենք նաեւ տոննա օրինակներում, եկեք դարցial վերհիշենք փոքրից դեպի մեծ՝ գրամ, կիլոգրամ, ցենտներ, տոննա։ Առաջին օրինակում ունենք կիլոգրամ եւ գրամ։ Երկու կողմերում էլ զանգваծի միավորները հավասար են, հետեւաբար կհամեմատենք թվերը։ 35-ը 32-ից մեծ է, հետեւաբար կդնենք մեծի նշան։ Եվ կարևոր ճի է, որ գրամներում 600-ն 500-ից մեծ։ Կարևոր նաեն է, որ կիլոգրամները առաջին կետում։ Ձախ կողմում ավելի մեծ թիվ ունենք։ 5 տոննա 450 կիլոգրամ եւ 8 տոննա 300 կիլոգրամ։ 300-ը 450-ից փոքր է, բայց դա երկրորդ բաժինն է մեր։ Հետեւաբար մենք դիտելու ենք առաջին բաժինը։ Եթե 5 տոննան 8-ից փոքր է, ապա վստահ դնում ենք փոքրին շան։ 5 կիլոգրամ 600 գրամ եւ 4 կիլոգրամ 800 գրամ։ 5 կիլոգրամը 4 կիլոգրամից մեծ է, հետեւաբար վստահ դնում ենք մեծի նշան։ Սիրելի դպրոցականներ եւ ցնողներ, վերջերս ակավաժական պրակտիկայի ընթացքում հանդիպեցի մի դեպքի, երբ երեխան չեր հասկանում, թե ո՞րն է մեծի եւ ո՞րը փոքրի նշանը։ Եկեք մի փոքր ուշադրություն դարձնենք։ Մենք նշանները անվանում ենք դիտելով նշանի ձախ կողմին քանի որ եւ մեծի եւ փոքրի նշանները սուր անկյուններեն պետք է նայենք թե ձախ կողմում անկյունը որ հատվածն է բացված թե փակ եթե սուր փակ հատվածն է ձախ կողմում նշանակում է դա փոքրի նշանն է իսկ եթե բաց line հատվածն է նշանակում է դա մեծի նշանն է այսպիսով համեմատելիս համեմատում ենք ձախ կողմի թիվը աջ կողմի թվի հետ կամ ձախ կողմի միավորը աջ կողմի միավորի հետ եւ առաջնությունը տալիս ենք ձախ կողմին ինչու որովհետեւ ձախից աչ ենք կարդում հետեւաբար նշանները նույնպես ըստ այդ հերթականությամբ են անցալում նշանի ձախ կողմը լայնը մեծը նշանակում է դա մեծի նշանն է Նշանի ցախ կողմը փոքր է, սուր է, նշանակում է դա փոքրի նշանն է։ Բարժություն 461։ Հերթականությամբ փոխարինելով 1-ը մյուսին, ասեք թե որ թվերը պետք է գրել ազատ վանդակներում։ 997, 998, 999, հաջորդը կլինի 1000, 1001, 1002, 1003, 1004։ Երկրորդ օրինակը 5997, 5998, 5999 հաջորդը կլինի 6000։ Ապա 6001, 6002, 6003։ Երրորդ օրինակում ունենք թվերը կենտրոնում։ 6999։ Նախորդ երկու թվերը կլինեն 6997 6998 ապա 6999 7000 7001 7002 եւ 7003 4-րդ օրինակում 29998 29999 30000 30001 30002 30003 30004 5-րդ օրինակում 35485 35486 35487 35488 35489 35 35490 35491 Վերջին օրինակում կունենանք 699997 699998 699999 700000 700001 700002 700003 Բարյություն 462։ Հասմիկ Ճամբարում հուլիսին հังցտացավ 142 երեխա, իսկ օգոստոսին 130։ Նրանցից 154-ը աղջիկներ էին։ Քանի տղա հังցտացավ Հասմիկ Ճամբարում այդ երկու ամիսներին։ Նախ պետք է իմանանք, թե երկու ամիսների ընթացքում ընդհանուր Քանի երեխա հังցացածա։ Դրա համար 142-ը կգումարենք 130։ Կստանանք 272։ Ապա 272 երեխաներից կհանենք 154 աղջիկներին, որովհետեւ իմանանք, թե քանի տղա հังցացածավ ճամբարում երկու ամիսների ընթացքում։ Բ կետը։ Արևիկ ճամբարում հուլիսին հังցացածավ 142 երեխա իսկ օգոստոսին 130 նրանցից 118-ը տղաներ էին քանի աղջիկ հանգստացավ արևիկ ճանվարում այդ երկու ամիսներին դարձյալ նախ կգումարենք երկու ամիսների ընթացքում հանգստացած երեխաների թիվը 142-ին կգումարենք 130 ապա ստացված պատասխանից կհանենք տղաների քանակը 118-ը վարժություն 463 Առավոտյան 8 ջերմաստիճանը 15 աստիճան ցելսիուս էր։ Կեսօրին այն բարձրացավ 15 աստիճան ցելսիուսով, իսկ երեկոյան իջավ 10 աստիճանով։ Որքան էր երեկոյան 8 ջերմաստիճանը։ Դրա համար պետք է առավոտյան եղած ջերմաստիճանին գումարենք կեսօրվա ջերմաստիճանը՝ 15-ին գումարած 15, կստանանք 30, ապա երկրորդ հարցով 30-ից կհանենք 10։ -ը. Եվ կիմանանք թե որքան էր օթիջերմաստիճանը Երեքոյան։ Բ կետը։ Երևանում օթիջերմաստիճանը 32 աստիճան էր։ Այդ պահին Սևանում այն 12 աստիճանով ցածր էր, քան Երևանում, իսկ Գորիսում 7 աստիճանով բարձր, քան Սևանում։ Որքան էր այդ պահին Երևանի եւ Գորիսի օթիջերմաստիճանների տարբերությունը։ Նախ եկեք parzենք, թե որքան էր Սևանում։ Դրա համար մեզ պետք է 32-ից հանել 12, կստանանք 20։ Սևանում 20 աստիճաներ։ Գորիսի ջերմաստիճանը գտնելու համար պետք է 20 աստիճանին գումարենք 7, կստանանք 27։ Եվ խնդրի վերջին պահանջներ՝ գտնել Երևանի եւ Գորիսի օդի ջերմաստիճանների տարբերությունը այդ պահին։ Դրա համար Երևանի Ձերմաստիճանից կհանենք Գորիսի Ձերմաստիճանը 32-ից հանած 27։ Վażություն 464։ Բերված տվյալներից ելնելով՝ լրացրու աղյուսակը։ Օգտվելով աղյուսակի տվյալներից՝ կազմիր 2 խնդիր եւ առաջադրիր 10 ընկերներին։ Աղյուսակում մենք ունենք լամպի արժեքը 80 դրամ։ Լուսատույի 2 հատի արժեքը 200 դրամ եւ ջրաներկի 3 հատի արժեքը 600 դրամ։ Քանի որ խնդրումն նշվում է 1 լամպ, 2 լուսատույ եւ 3 ջրաներկ, մեզ մնում է միայն գումարել թվերը։ Սակայն խնդիրը կարող ենք նաե՝ բաթացնել։ Աննան խանութից գնաց 1 լամպ, 2 լուսատույ եւ 3 ջրաներկ։ Դրա համար նա վճարեց 880 դրամ։ Ըստ աղյուսակում bervast՝ տվյալների գտիր թե որքան արժեն լուսատուն եւ ջրաներկը։ Մենes պետք է 600 բաժանել 600-ը 3-ի եւ 200-ը 2-ի։ Կարող եք առաջադրել բազմաթիվ խնդիրներ՝ տրված աղյուսակով եւ գտնել լուծման տարբեր միջոցներ։